Ավական ու հարգելի անդամներ, Երևան քաղաքում քանդման ենթակա 4-րդ կարգի վթարային լինելու վերաբերյալ եզրակացություններ են տրվել բազում շենքերի մասով, որոնցից են Արցախի 4-րդ նրբանցքի համար 10 հանրակացարանը, Արցախի 4-րդ նրբանցքի համար 10 սպորտային մասնաշենք, Արցախի 4-րդ նրբանցքի համար 10 դրոպ 1, Վարդաշենի 6-րդ փողոց համար 68, Վարդաշեն փողոց համար 66 դրոպ 1 հանրակացարանային և Կողբացու համար 41-րդ կներեք, Կողբացու համար 41-րդ շենքը, Շիրակի համար 60 շենք, Արզումանյան 10, Արզումանյան 12-ը թվով 2 մուտքով ընդամենը, Արզումանյան 17-3-ը 3 մուտքով, 3-րդ մուտքով և Ֆուչիկի 23-րդ հասցեում գտնվող բազմաբնակարան շենքերը։ Գործող օրենսդրության շրջանակում Երևան քաղաքապետարանի կողմից մասամբ իրականացվել է Արցախի 4-րդ նրբանցքի 10-րդ հասցեում գտնվող քանդման ենթակա 4-րդ կարգի վթարային հանրակացարանի շենքի և սպորտային մասնաշենքի վերաբնակեցման գործընթացը։ Սակայն Երևան համայնքի տրամադրության տակ գտնվող արկաբնակարանային ֆոնդը հնարավորություն չի տալիս ամբողջությամբ ավարտին հասցնել նշված շենքերի բնակիչների վերաբնակեցումը։ Վերնշված հասցեներում գտնվող բազմաբնակարան շենքերում բնակվող ընտանիքների վերաբնակեցման համար ընդհանուր առմամբ պահանջվում է շուրջ 340 բնակարան, սա ամբողջ վերոնշյալ հասցեների մասով է, որ խնդրում եմ ֆիքսել։ Եվ ներկայումս միայն Արցախի 4-րդ նրբանցքի քանդման ենթակա 4-րդ կարգի վթարային հանրակացարանային շենքերի բնակիչներին վերաբնակեցնելու գործընթացն ավարտին հասցնելու համար անհրաժեշտ է լրացուցիչ 2000 քառակուսի մետր մակերեսով բնակելի ֆոնդ։ Հաշվարկներն իրականացվել են 1 քառակուսի մետրի համար միջինացված շուկայական արժեքով 250 000 դրամի հաշվարկով։ Սրանով իսկ ներկա փուլում որոշ չափով կլուծվի անբավարար տեխնիկական վիճակում գտնվող բնակարանային ֆոնդի բնակիչների վերաբնակեցման, նրանց կյանքին ու առողջությանը սպառնացող վտանգի կանխման, նոր բնակարանային ֆոնդի ստեղծման օրակարգային հարցերն ու խնդիրները։ Արցախի 4-րդ նրբանցքի քանդման 4-րդ կարգի վթարային հանրակացարանային շենքերի բնակիչների վերաբնակեցման ծրագրում նախնական հաշվառված են 64 ընտանիք։ Շնորհակալ եմ։ Խնդրում գրանցվել քվեարկության համար։ Շնորհակալ եմ և այսպես քվեարկենք։ Որոշումն ընդունված է։ Շատ շնորհակալ եմ։